Բարև ձեզ, ես Օլեգն եմ Դուլգարյան, համայնքային համախմբման և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավարը։ Այսօր պատիվ ունեմ զրուցելու Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության տեղական ինքնակառավարման քաղաքականության վարչության պետ պարոն Գիլոյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Շատ ուրախ եմ, պարոն Գիլոյան, այս առիթի համար, որ մենք պետք է այսօր զրուցենք շատ կարևոր թեմայի վերաբերյալ։ Ուրեմն, համայնքային համախմբման և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպությունը Հայաստանում ղեկավարում է կոնսորցիում, ինքը կոչվում է սոցիալ-էկոլոգիական կոնսորցիում, ինքը իրականացում է տվյալներ հաշվետու ենթապանցիկ գործունեության համար ծրագրի շրջանակներում, որը որ դատա կոնսորցիումի Եվրասիա հիմնադրամի կողմից է ղեկավարվում կոնսորցիումը, և տվյալ ծրագրի շրջանակներում Հայաստանում մոտավորապես 5 կազմակերպություն միավորվել են, և Հայաստանի 3 մարզերում, Լորու, Աղթալա և Օձուն համայնքներում, ինչպես նաև Գեղարքունիքի, Վարդենիս և Մարտունի համայնքներում, և Սյունիքի մարզի Գորիս և Սիսիան համայնքներում իրականացնում են տեղում սոցիալ-էկոլոգիական քաղաքականության ներդրման գործընթացներ, համագործակցելով տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Այդ ծրագրի շրջանակներում մշակվել է մի հատ գործիք ձևաչափ, ինքը ունիվերսալ 3 ուրեմն գործիք է, 1, 2 և 3, մեկը նախատեսված է էքսպերտային համայնքի համար, այսինքն դրանով աշխատում է էքսպերտը, մյուսը նախատեսված է հենց տեղական ինքնակառավարման մարմինների հետ աշխատանքի համար, և երրորդը համայնքի բնակիչների հետ։ Այսինքն ինքը տվյալների հավաքագրման այսպիսի գործիք է, որի միջոցով համայնքը կարող է իմանալ էքսպերտային և համայնքի բնակիչների մակարդակով իմանալ, թե որոնք են իր համայնքի էկոլոգիական, սոցիալական խնդիրները, դրանց առաջնայնությունները։ Հիմա այդ գործիքի միջոցով մենք փորձում ենք այս պահին իրականացնել այդ հավաքագրումը, իմիջիայլ շատ սերտ համագործակցությունը տեղի ունենում տեղական ինքնակառավարման մարմինների հետ, և դրանից հետո փորձելու ենք թեորենզդրական, այսպես ասած, առաջարկությունների պատետ ներկայացնել կառավարություն, այդ թվում տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարություն, և թե հենց տեղում համայնքի ավականուն։ Այսօրվա դրությամբ մեր համայնքներում բազմաթիվ են սոցիալ-էկոլոգիական խնդիրները, որոնք որ գրեթե փոխկապակցված են։ Շատ դեպքերում սոցիալական խնդիրները բերում են բացթողի էկոլոգիայի, իսկ լինում է նաև հակառակը, երբ որ էկոլոգիական խնդիրները առաջացնում են խորը սոցիալական խնդիրներ։ Եվ ես գիտեմ, որ դուք, պարոն Գիլոյան, մեծ ջանքեր ունեք ներդրած Հայաստանի Հանրապետությունում տեղական ինքնակառավարման մարմինների կայացման, և հատկապես կայացման այն առումով, որ համայնքները աշխատեն ռազմավարական, հա, այսինքն ոչ թե պահիտակ որոշումներով, այլ նախագծված երկար ընթացքում վերհանված որոշումներով, ռազմավարությամբ, տեսլականներով։ Ես կուզեի, որ դուք ներկայացնեիք որպես այդ ոլորտի համակարգող, որքան է կարևոր համայնքների համար այդ ռազմավարությամբ աշխատելը, պարոն։ Շնորհակալություն, պարոն Դուլգարյան, այդ հետաքրքիր նախաձեռնության ու գաղափարի համար, որ դուք այդ ծրագրային հիմք դրել եք, և այդ ձեր նշված 3 տարածաշրջաններում փորձում եք վերհանել այդ խնդիրները, ես ինչքան հասկացա, առաջնահերթ դուք այդ տեղեկատվությունը հավաքում եք տեղական իշխանությունը, որպեսի օգտագործի, այսինքն հասկանա իր տարածքում էկոլոգիական և սոցիալական խնդիրները։ Համենայն դեպս վերնագիրը, ծրագիրը ինքը ինձ բան հուշեց, որ Հայաստանի Հանրապետությունը, որքան գնեմ տեղեկացված եք, 11 թվականից արդեն իսկ բաց կառավարման գործընկերության անդամ է, ստորագրել է այդ բանը, համաձայնագիրը, և ամեն 2 տարի մեկ Հայաստանի Հանրապետությունը, կառավարությունը պարտավորություններ է վերցնում բաց կառավարման գործընթացների համար, ինչ են դրանք, դրանք պետական կառավարման մարմինները և տեղական ինքնակառավարման մարմինները վերցնում են պարտավորություններ, որոնք ապահովում են թափանցիկությունը, իրենց աշխատանքի հրապարակայնությունը, հաշվետվողականությունը և մասնակցայնությունը բնակցության։ Ձեր մոտ այդ մի քիչ
մյուս կողմից էր գալի, որ իշխանության համար է այդ բանը ստեղծվում, այդ բաց տեղեկատվական բաները, տեղեկատվությունը, որպեսզի այդ ինֆորմացիան իշխանությունը, տեղական իշխանությունը ճիշտ օգտագործի, ինքը մշակի։ Շատ կարևոր է, իհարկե կարևոր է, եւ ու այդ առումով ձեր բարձրացված հարցի առումով մեր համայնքները, թիմերը օրենքով պարտավորված են ամեն նոր իշխանություն հենց որ ձևավորումա, վերջերս ինչպես գիտեք, դեկտեմբերի 5-ին հատկապես մեր երկրի 36 համայնքներում միավորված տեղի ունեցան ընտրություններ, ու ընտրություններից հետո արդեն ձևավորված իշխանությունները օրենքի ուժով իրենք պարտավորված են մշակել իրենց հնգամյա զարգացման ծրագիրը։ Այդ հնգամյա զարգացման ծրագիրը շատ կարևոր է, որ ինքը բազմակողմանի մշակվի, ձեր ասած այդ տեղեկատվությունը նույնպես անհրաժեշտ կլինի համայնքներին վաղ մյուս օր իրենց հնգամյա ծրագրերը մշակելուց, կամ ինչու՞ չէ, ավականին ցանկացած ժամանակ կարող է այդ հնգամյա զարգացման ծրագիրը փոփոխության ենթարկել ու իր այսպես ասած զարգացման ուղենիշները սահմանել, ինչը շատ կարևոր է, եւ այդ իշխանությունը, որ գալիս է իշխանության նախընտրական այսպես ասած ծրագրերով, ամենա իդեալականը նա կլինի, որ այդ հատկապես հիմա, երբ որ արդեն համամասնական ընտրակարգով ընտրված ավականիներ են, այդ համամասնական ընտրակարգով ընտրված ավականին այդ իշխանությունը ձևավորվող այդ քաղաքական ուժը իր տեսլականով գա, թե ինքը ինչպեսին է տեսնում համայնքի զարգացումը, համայնքի հեռանկարը, ինքը զբոսաշրջությունն է, չգիտեմ ի՞նչն է, արդյունաբերությունն է, գյուղատնտեսությունն է, բազմաթիվ են ճյուղերը, ուղղությունները, որ մեր Հայաստանի հանրապետության համայնքները կարող են հիմք դնել ու այդ ուղությամբ առաջ գնալ, կամ հանքարդյունաբերությունը, հաշվառնելով որ էկոլոգիական ուղղվածություն ունի ձեր ծրագիրը եւ նաեւ ձեր կազմակերպությունը, դուք ես տեղյակ եմ, ակտիվ մարդ եք այդ թեմայով, միշտ անընդհատ բաների մեջ եք, քննարկումների մեջ եք, ինքը շատ կարևոր է։ Հիմա այդ ծրագիրը համայնքը կազմելուց իհարկե տեղեկատվությունը ունենալը շատ պարտադիր է, բայց ես մի փոքրիկ շեշտադրում անեմ, որ ինքը նաև ամենակարևորը, որ պետքա նաև մասնակցային, ինքը ունենա տեղեկատվություն, բայց փորձի այդ տեղեկատվությունը կիսվի նաև բնակության հետ, այն մարդկանց համար, մարդկանց հետ կիսվի ու մարդկանց կարծիքը հաշվի առնի, որոնց համար այդ իշխանությունը ձևավորվել է, որոնք ընտրել են այդ իշխանությունը, որոնք պետք է այդ համայնքում այդ ձեր ասած սոցիալ-տնտեսական զարգացում ապահովեն, ինչ որ արդյունքներ, ինչ որ բաներ, պլանկաներ դնեն ու հասնեն այդ պլանկաներին, պետք է ինքը այդ բնակչի, այսպես ասած, պահանջը, կրողը, պահանջը հասկանա ինչա, ու այո, այդ իհարկե կրողը պետք է լինի, ու հակառակ դեպքում, այսինքն ոչ թե հակառակ դեպքում, եթե ինքը բնակչի հետ չի աշխատում ու բնակչի ցանկությունը տեղ չի հասնում ու 5 տարի հետո ենթադրենք այդ պայմանական ժամանակը ավարտելուց հետո, այդ բնակիչը այդ իշխանությանը չպետք է ընտրի։ Դրամաբանությունը դա է, որովհետև եթե դու իշխանությունը սեկել ես, ինձ հետ ինձ ուզում ես ծառայություն մատուցես, առաջարկում ես, ապա դու քո պարտավորությունները ինձ հետ մշակած, որին ես մասնակից եմ եղել, պետքա դու դրամաբանական ավարտին հասնես, հակառակ դեպքում բնակիչը իրավունք ունի փոխել կառավարման ուժին։ Շատ կարևոր է այդ բանը, ձեր ասած ռազմավարական մոտեցումները, ու բանը մեր երկրում այսօր ասացի օրենքով ասամաված հնգամյա զարգացման ծրագիրը, մենք անցած տարվա վերջերին ազգային ժողովում թիմ օրենքում փոփոխություն լրացումներ արեցինք, մի շարք բաներ կար հավաքված արդեն գործող օրենքում, գիտեք օրենքը մեր 2002 թվականից աշխատող օրենքը, եւ ինքը ամենաբան, այսպես ասած, դինամիկ ու ամենաբան օրենքներից է, որ անընդհատ իր այդ պրոցեսի մեջ է ու բանը խմբագրվում է, թարմացվում է եւ այլն, եւ այլն։ Ու այդ օրենքում մենք տարեկան աշխատանքային պլանի գաղափարախոսություն մցրեցինք, որ բացի հնգամյա զարգացման ծրագրից համայնքը, բացի իր տարեկան բյուջեից, բնականաբար բյուջեն դա էլի օրենքով սահմանված է, նաև տարեկան աշխատանքային պլանի գաղափարախոսություն ենք մցրել, որտեղ որ այդ սահմանել ենք, որ այդ տարեկան աշխատանքային պլանի մեջ համայնքը իր
հնգամյա զարգացման ծրագրից բխող տարեկան պլանավորում պետք անի, ու որի մեջ պետք աներարվեն բոլոր տեսակի ծրագրեր, անկախ ինքը իր բյուջեով անում, թե բնապահպանական ինչ-որ ծրագիր անում դրամաշնորհային, թե բանը սոցիալական աջակցությունն այդ տարահամայնքի տարածքում գործող հանքարդյունաբերական բանը տնտեսվարողը դրամաշնորհատվել համայնքին ինչ-որ ուղղություն զարգացնելու համար, այդ բոլորը պետք է այդ տարեկան աշխատանքային պլանում երևա ու դա էլի պետք է մասնակցային լինի, ինչի համար դա, որ համիշխանությանն է ինքը տեսանալի իր բոլոր ծրագրերը մի տեղ հավաքած, մի տեղ հասկանալի, սպասելիքները ճիշտ ձևավորի, ու ինչու՞ չէ նաև իր բնակիչը հասկանա, այս իշխանությունը ինչի համար է, ինչ անում, ու այդ տարեկան աշխատանքային պլանների բաներով ինքը պետք է այդ իր հնգամյա ռազմավարական պլանին ձգտի և հասնի, ինչքանով է հաջողվում մեր համայնքներին դրան հասնել դժվար է ասել, բայց վերջին տարիներս ամենայն դեպս ավելի այս համայնքների միավորման գործընթացից հետո ավելի բան են, այսպես ասած, պատասխանատու են այդ հարցին մոտենում, ու կարծում եմ նաև այդտեղ պետք է մոնիտորինգի ինստիտուտը աշխատի, որպեսի հետադարձ կապ լինի, նույն բնակիչը պետք է այդ մարդկանց ասի, տեսեք, դուք եկել եք, ցես խոստումներ եք տվել, ցենց լազմավարություն ենք ընդունել մեր բոլորով, ինչ եղավ այդ պատմությունը։ Շնորհակ, դուք լրիվ իրավացի եք, լիովին ձեզ հետ համաձայնեմ, պարոն Գիլոյան, հենց մեր գործիք ձևաչափի երրորդը դա հենց համայնքի բնակիչների հետ աշխատանքն է, այսինքն որպեսզի բացի են փորձագիտականից, բացի տիմից, նաև հավաքագրենք համայնքի բնակիչների մասնակցությամբ այդ առաջարկությունները, և այստեղ ամենակարևորն այն է, որ ուզում ենք բերել մի դաշտ, այսինքն ստեղծվել են համայնքներում նաև աշխատանքային խմբեր, որոնք բաղկացած են տիմ ներկայացուցիչներից, համայնքի բնակիչներից, մենք նաև փորձել ենք հենց վարչական ղեկավարներին էլ բնակավայրերի ներառել, որովհետև ամեն դեպքում վարչական ղեկավարը ինքը ևս կարևոր դերակատար է հանդիսանում իր բնակավայրում։ Այդ ամեն ինչը ճիշտ է, իմիջալուց ես պետք է նշեմ, որ եթե իմ դիտարկումներով, քանի որ տիմ համակարգում և ես աշխատել եմ և փորձագիտական աշխատանքով եմ զբաղվել, եթե մենք համեմատական անցկացնենք նախորդ տարիների, այսինքն օրինակ մի 5-6 տարի առաջ և հիմա, բազմաթիվ համայնքների լավ օրինակներ կան, որ հենց ռազմավարական, այսպես ուղղությամբ են։ Ես նույնիսկ համայնք գիտեմ, չեմ ուզում, իմանում եմ այդ համայնքը, չեմ ուզում այս պահին անունը տալ, որպեսզի չընկալվի, չգիտեմ, հա, տիմ ընտրություններ են սպասվում, որը գրեթե երբ որ նայում ես, իհարկե իր, որ վերցնես իր հնգամյա զարգացման ծրագիրը ժամանակին կարար ավելի ուժեղ լիներ, բայց ամեն դեպքում այն ինչ որ ունեն գրեթե ամբողջությամբ կյանքի է կոչել։ Հա, այդ շատ կարևոր է այս մոտեցումը, և շատ կարևոր է, որպեսզի այդ ռազմավարությունը ոչ թե մնա, ասինքն սեյֆի մեջ օրինակ, այլ անթադ բացեն, անդրադառնան, և դրա մասին հենց դուք բազմաթիվ անգամ շեշտադրումներ եք արել, ես դա ինքս լսել եմ, դա շատ կարևոր է, և ուզում եմ նշել մի հանգամանք, որ գրեթե բայց համայնքներում, հատկապես խոսքը գնում է այն համայնքներում, որոնք ունեն լրջագույն էկոլոգիական խնդիրներ, դրանք կարող են լինել հանքարդյունաբերական համայնքներ, կամ կարող են լինել ուղղակի այլ գործոնների ազդեցության ներքո գտնվող էկոլոգիական ռիսկերի, էկոլոգիական կառավարման մասը թույլ է, և կարծում եմ այստեղ երկու խնդիր ունենք մենք, նախ և առաջ դա տեղական համայնքների պահանջատիրությունն է, այսինքն մարդկանց գիտակցությունը, թե էկոլոգիական հարցերը որքան կարևոր են, և երկրորդը նաև էքսպերտային միջամտություն, այսինքն տեղական ինքնակառավարման մարմինը գիտի, հա, որ կա այս խնդիրը էկոլոգիական, բայց չգիտի, թե դրա ճիշտ լուծումը որն է, այսինքն ինչ էլ որոշի, դա խորը մասնագիտական չի լինելու, և այստեղ է, որ հենց այդ փորձագիտական միջամտությունը կամ միգուցե տիմերը պետք է սկսեն հենց մասնագետների հետ մշակել այդ ռազմավարությունները, հույս ունեմ, որ այն ինչ պրոդուկտը մենք կտանք, տիմերին օգտակար պետք է լինեն, որ… Եթե կարել է, պարոն Դուրգյան, շատ ճիշտ շեշտադրում եք անում, բան է, դա
համայնքային ծառայողների ընդհանուր առմամբ տեղական իշխանության համայնքապետարանի աշխատողների կարողությունների զարգացման մասով իհարկե շատ կարևոր է էկոլոգիական կրթությունը, ու մենք որոշ արդեն ծրագրային դրույթներ ունենք ու միջազգային կառույցների հետ, կոնկրետ GIZ կազմակերպության հետ, գերմանական բնապահպանական ծրագրի հետ, մենք մշակել ենք կառավարման ակադեմիայի հետ նաև, մշակել էին էկոլոգական կրթության մոդուլ, որը մեր համայնքներում որոշ մի քանի բաներով, ասում եմ, դասընթացավարներ իրականացրել են, բայց ես խնդրել եմ նաև, որ այդ մոդուլները փորձենք ավելի դարձնել համակ-բանը մեր նախարարության կայքում. Մենք այսօր ացանցուսման հարթակ ունենք, որպեսզի այդ մոդուլը այդ հարթակում դնենք ու ցանկացողները ամեն պահի ոչ թե հատուկ իրենց համար պարոն Դուրգյանի, ասենք, կազմակերպության միջոցով դասընթաց կազմակերպենք, այլ այդ համայնքային ծառայողը կամ համայնքի ղեկավարը կամ ձեր ասած վարչական ղեկավարը, եթե ուզում է իր գիտելիքները, իր կարողությունները զարգացնի այդ առումով, ինքը մտնի և այդ կարողությունը ստանա, դա շատ կարևոր է։ Այսօր առավոտյան ես էլի այդ նույն ծրագրի շրջանակներում մի հանդիպման քննարկման էի, որտեղ քննարկվում էր խոթարտների եւ արոտավարերի բարելավման գործընթացը, ու այնտեղ էլ ես այդ հատկապես շեշտադրում արեցի, որ այդ բանը ուղեցույց, մեթոդական ուղեցույցը բանը պատրաստվում փորձագիտական այդ խմբի կողմից, ես խնդրեցի, որ դա ոչ միայն էկոնոմիկայի նախարարությանը, գյուղնախարարության մասով տրամադրեն, այլ նաև ագրարային համալսարանին տանք այդ ուսուցման մոդուլը, որպեսզի այդ ագրարային համալսարանում սովորող ուսանողները, որոնք վաղը միսօր դառնում են ագրանոմ, գալիս են համայնք, աշխատում են, այդ գիտելիքներով, այդ համապատասխան գիտելիքներով զինված լինեն։ Շատ կարևոր հարց է, հատկապես մեր այս երկրի, այս չնաշխարհիկ բնության պարագայում, երբ որ մենք սենց ունենք գեղեցիկ բնություն ու բնությունը տարբեր պատճառներով աղտոտում ենք, վերածում ենք, չգիտեմ, լավ չի, սիրուն չի, ինքը բազմաթիվ բացական գործոններով, տնտեսական առումով բացական ազդեցություն է թողնում, չհաշված էլ մարդու առողջության, երեխաների առողջության վրա։ Բայց ես մեր այն նախորդ մտքից, պարոն Դուրգյան, եթե թույլ տաք, բանը, տեսեք, այդ որ ասում ենք բնակիչները, համայնքի իշխանությունը, դուք ասում եք աշխատանքային խմբեր ենք բան արել վարչական ղեկավարներից, ավականիների, չգիտեմ, բնակիչներից, շատ լավ կլինի, ու մենք միշտ, ես հատկապես վերջին տարիները ու ձեր նշած համայնքները մեծամասամբ, քանի որ իրենք միավորված համայնքներ էին, արդեն ընդեղ արդեն նման բաներ կազմակերպել են, քննարկումներ, ժողովներ, ես միշտ մեր այդ իշխանությանը հորդորում էի, որ իրենք իրենց ծրագրերը քննարկելիս, նույն այդ որ մենք գնում ենք այդ քննարկումը կազմակերպելու, ասենք տնտեսական ուղղվածության թեմայով, որ ես ասում եմ անպայման հրավիրեք այդ համայնքում գործող բիզնեսին, տարբեր, թե հանքարդյունաբերողա, թե ቱրիզմա, թե ռեստորանա, թե ինչա, այդ բոլորին, նաև ինչու՞ չէ տարածքում գործող հասարակական կազմակերպություններին, ինչքան ներառական լինի այդ ծրագրի, ձեր ասած ռազմավարության քննարկումը, որովհետև միայն բնակիչ իշխանություն, վարչական ղեկավար, բավարար չի, պետքա բոլոր գործող դերակատարները այդ համայնքում, որովհետև եթե այդ համայնքում ես բիզնես ունեմ, այդ իշխանությունը իմ բիզնեսի հետ պետքա փորձի հարաբերվել, տեսնի ինձ ինչ, ինքը ինչ կտա որպես իշխանություն, ու ես ինչ կարող եմ անել իմ համայնքի համար որպես բիզնես, ես շահագրգռված եմ, չէ, ցանկացած բիզնես շահագրգռված է համայնքում ինչ որ գործեր անել, ձեր ասած սոցիալական գաղափարախոսությունից մինչև լիքը ինքը բիզնեսա, ինքը լրացուցիչ աշխատատեղա, ինքը լրացուցիչ շահույթ է ստանում բիզնեսը, հիմի բան չանենք, այդ բացասական շեշտադրման բան չանենք, որ էկոլոգիան փչացնելու հաշվին է անում, բայց բոլոր դեպքերում այդ բիզնեսի հետ իշխանությունը պետքա փորձի երկխոսել, եթե վատ անում այդ էկոլոգիայի մասը, լավ չի պահում այդ տնտեսվարողը կամ հանքարդյունաբերությունը, պետքա համայնքը վերահսկողական գործիքակազմ ունենա եւ կարողանա, չգիտեմ, նույնիսկ ընդհուպ դադարեցնել դրա գործունեությունը, ասի գնա այս բանը, որ աղտոտում է մեր գետը, մեր մոտ կորիձորը, չգիտեմ, ես են հարցի կարգավորի, հակառակ դեպքում դու փակման ենթակա ես,
Այդ ուղղությամբ շատ կարևոր է, որ այդ դերակատարումները բոլորը մասնակից լինեն համայնքի ընդհանուր զարգացման գաղափարախոսությանը, ու մենք այդ դեպքում նոր հաստատ շատ ավելի լավ արդյունք կունենանք, համոզված եմ գրեթե։ Շնորհակալություն ձեզ, որովհետև այն ինչ որ դուք ասացիք, պարոն Գելոյան, լրիվ սոցիալ-էկոլոգիական քաղաքականություն է, այսինքն լրիվ դրա մեջ է, ճիշտ եք դուք, մենք ճիշտ ասած ես պայն նաև հաշվի ենք առնում որպես կարևոր դերակատար, օրինակ համայնքում գործող ֆերմերային տնտեսությունները, իսկ համայնքը ընդհանրապես, եթե ունենա ձեր ասած այն, որ խոսեցինք, հա, որ օրինակ վերահսկողական ֆունկցիաներ կամ գոնե ունենա մեխանիզմներ ընդունված տեղային մակարդակի, ինքը կարող է և վերահսկել, և կարող է նաև իր տեղական միջոցները ավելացնել, որովհետև սոցիալ կորպորատիվ քաղաքականության շրջանակներում, այսինքն եթե ես ընկերությունը ինչ-որ խնդիր է առաջացնում, երկխոսելու պարագայում ես ընկերությունը կարող է համայնքին տա միջոցներ, այսինքն բերի այդ դաշտ համայնքը այդ ընկերությանը, տա միջոցներ, որպեսզի տեղական ինքնակառավարման մարմինները մեղմեն այդ խնդիրը, դրա համար ձեզ հետ համաձայն եմ։ Հա, համ մեղմեն, համ էլ իշխանությունը այդ տնտեսվարողին պետք է նայի ոչ միայն Իրանից, ասենք, սոցիալական բանով ինչ-որ գումար վերցնելու առումով, այլ պետք է նայի Իրան որպես բիզնես, որը լրացիչ աշխատատեղ կարող է ստեղծել ու այդ համայնքի բնակիչը ընդեղ աշխատում է, ցանկացած լրացիչ աշխատատեղ դա ավելի արժեք է համայնքում, որը երբ որ այդ համայնքի բնակիչը աշխատունակ է, աշխատավարձ հաստանում, ինքը նաև վճարունակ է հարկերի տեսակետից, համայնքը տեղը պետք է շարգված լինի, ինչքան իր բնակիչը բարեկեցիկ է, այնքան համայնքի ուժեղությունն է, այնքան համայնքը ավելի ուժեղ է դառնում, շատ կարևոր է այդ երկուստե կապը, ինքը միայն տնտեսվարողից այդ վնասները չեզոքացնելու բան չպետք է ուզի, ինքը պետք է ուզի նաև ուժեղացնելու առումը, որ այդ տնտեսվարողը նոր լրացիչ աշխատատեղ ստեղծի համայնքում բնակչի համար։ Իմ կարծիքով համայնքներում շատ կարևոր է այլընտրանքային զարգացման ուղղությունները, այսինքն եթե մի համայնքը մի ուղղությամբ հա աշխատի, զարգացած մնա, այսինքն չգիտեմ, օրինակ կոնկրետ միայն հանքարդյունաբերության կամ կոնկրետ ձկնորսությամբ այդ համայնքը տուժելու է, այսինքն մտածելակերպի առումով, մարդկանց կարողությունների առումով, դրա համար և տեղական ինքնակառավարման մարմինները և համայնքների այդ սոցիալ-էկոլոգիական քաղաքականությունները պետք է նաև միտված լինեն այդ այլընտրանքների ստեղծմանը, որպեսզի սենց ասած բոլորը նույն բանով չզբաղվեն, կամ մի մասը զբաղվի են, մի մասը ձեր ասած գործազուրկ մնա, կամ էլ մի օր այդ գործունեությունը վերանա և մարդիկ չիմանան ինչ են անում։ Միանշանակ ճիշտ եք, մեր ցանկացած Հայաստանի համայնք կարելի ասել, որ երկու ուղղություն ասեմ, որ հանգիստ կարող է զարգացնել, թե զբոսաշրջությունը և թե գյուղատնտեսությունը, երկուսն ցանկացած գյուղական տարածներում այդ կարելի է զարգացնել, ուղղակի պետք է ինքը նաև գյուղացիներ աշխատի, ճիշտ այդ գյուղատնտեսական կուլտուրաներ ընտրեն, որոնք ավելի շահավետ են, որոնք ավելի այդ տարածքում լավ են ածում, ավելի գրագետ խելացի գյուղատնտեսություն վարելու համար այդ իշխանությունը կարևոր է, որ իր գյուղացուն, որովհետև իր գյուղացին ֆերմերը կարող այդքան պատրաստված չեն, ինքը նաև որպես իշխանություն դերակատարում ունի իր ֆերմերի կարողությունները ուժեղացնելու, որովհետև ֆերմերը զարգանա ավելի, զարգանա։ Միանշանակ ճիշտ եք, որ մի ուղղություն պետք չի վերցնել, միայն հանքարդյունաբերությունը եւ վերջ։ Աշխարհում լիքը փորձ կա, որ այդ հանքարդյունաբերության հետո խոշերն ու բաները ቱրիզմի համար օգտագործվում է, չգիտեմ, պետք է այդ տարբեր ուղություններ, այդ իշխանությունը հենց իր ձեր ասած ռազմավարությունը, հնգամյա զարգացման ծրագիրը, ինքը պետք է փորձի որն է իրանց ուժեղ կողմերը այդ տարածքի, այդ ուժեղ կողմերը պետք է օգտագործի, թե բնապահպանական, թե խոհանոցային, թե զբոսաշրջային, թե չգիտեմ, և փորձի ապահովել հնարավորինս մաքուր միջավայր, իհարկե, որպեսզի այդ ամեն ինչ կարողանա զարգացնել, իհարկե, ու ես ու դուք լավ գիտենք, մեր բանը ասում է Հայաստանում սա բոլոր համարյա բնակավայրերում եղել ենք, մեր բնությունը այդ ամեն ինչը այդ թույլ տալիս է, որ այդ լավ միջավայրը, ասում է գեղեցիկ միջավայրը միշտ լինի։ Այո, շնորհակալություն պարոն Գիլոյանի, միջալոց մենք նախատեսում ենք ֆորումներ իրականացնել այս թեմայով արդեն համայնքներում, մարզերում,
ձեզ հրավիրելու ենք եւ սիրով կցանկանանք մասնակցել այս թեմանից, ինձ հարազատ թեմա է։ Հա, որովհետեւ ես հիմա ձեզ հետ խոսելուց հասկացա, որ լրիվ նույն բանի մասին ենք մենք խոսում, եւ ես շատ կարեւորում եմ, հա, այսինքն նաեւ ձեր որպես քաղաքականության կոնկրետ վարչության պետ ձեր կարծիքը ես հարցում, եւ շնորհակալություն եմ հայտնում ձեզ այս զրույցի համար։ Ես եմ շնորհակալ նման ծրագիր իրականացնելու համար ու համայնքներում նման աշխատանք, այդ փորձառությունը հետո տարածենք մնացած բոլոր, հատկապես նոր հիմա միավորված համայնքներում, պարոն Դուրգան, շատ կարևոր է այդ բանը ստեղծել համայնքներում, այդ գաղափարախոսությունը շատ կարևոր է, շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։